Los Angeles-ում բնակվող իմ շատ սիրելի հայր, ես եւ Global Arts ընկերությունը ապրիլի 8-ին կանալի կիմենի համերգը չեղյալ ենք համարել մեր հայրենիքի պատերազմական իրավիճակների պատճառով, ուսամ որ պատճառը հասկանալի եւ ընդունելի է բոլորիս համար։ Կարծում եմ, որ այս շրջանում էմոցիաները տեղին են ոչ թե համերգային սրահներում, այլ սահմանին ծառայող մեր քաղաքացիների, զինվորների, հայրենակիցների համար։ Համերգը կլինի այն ժամանակ, երբ բոլորս կունենանք լավ տրամադրություն, կլինենք հանգիստ խղճով եւ մեր հայրենիքը կլինի խաղաղ։ Կհավաքվենք եւ միասին կտոնենք մեր հայրենիքի հերթական հաղթանակը։ Շնորհակալ եմ բոլորիդ, սիրում եմ ձեզ։